to remember here. Աստամն այս պետքարտու արկերը շատ հավանական է որ Չինացիներն ու Ռուսները քարթում են իր էլեկտրոնային նամակները։ Այն տեխնիկական հնարավորության սահմաններից դուրս չէ։ Այս մասին Գերի նշել է CBS-ի երեքօանորությունների թվարկման ժամանակ տրված արտադրիչի ընդտածկում։ Խնդրի վերաբերյալ հետագա հարցերին ԱՄՆ-ի դիվանագետն ըգեկավար պատասխանեց, որ շատ հավանական է համարում գաղտնազննումը ու գրում իր նամակները հաշվի առնելով այդ հանգամանքը։ ԱՄՆ-ն մեղադրել է Չինաստանին վերջին տարիներին ԱՄՆ-ի կառավարությանը ողորմար՝ բարձրաստիճան անձանց բազմիցս համակարծային գրողների ընդարկելու մեջ։ Վերջին հարձակումը տեղի ունեցավ այս տարի ավելի վաղ, երբ հաքերները ներխուժել էին ԱՄՆ-ի պետական հաշնակազմի Կառավարման գրասենյակի էլեկտրոնային կայքի եւ Առևանգել ավելի քան 21 միլիոն դաշնային ծառայությունների տվյալները։ ԱՄՆ-ի Պաշտպանական ոլորտի աշխատողները հավատացած են, որ ԱՄՆ-ի զինվաճույճերի միացիալ աշտաբի վրա իրականացված հուլիսյան գրոհի ետևում կանգնած են Ռուսաստանում հիմնավորված եւ պետական կազմի ֆինանսավորվող հաքերները։ Այդ գրոհը ընդգրկել էր 4000 զինվորական եւ քաղաքացիական անձնակազմ, եւ գախտի ոչ մի տեղեկություն չեր առреվանգվի։ Այս ամիս ավելի վաղ հաղորդվել է որ չինացի հաքերները կոտրել բացել էին ԱՄՆ-ի ապվտանգության ամը URF3 վածածի ճանգ ըկաբարության 2010 թվականի ցիբեր եղած անձնական էլեկտրոնային փոստի տվյալները սակայն կառավարական էլեկտրապոստերը չեն կոտրվել էլ, քանի որ անվտանգության առումով ավելի ապահով է հաքերների գործողությունները հանգանքին պետք կարթուղար Հիլլերի Քլինդենի կոմից 2009-ից 2013 թվականներին իր անձնական էլեկտրոնային փոստը ծառայողական նպատակներով օգտագործելու հետ ինչը կասկածներ հարուցեց, որ այն կարող էր կartացվել օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից։ ԱՄՆ-ի պաշտոնյաները վերջերս Չինաստանի կառավարության արժեվ շատ սուր դրեցին կիբերգրոուների դատարացման հարցը։ Քերին Պանդեց, որը Ուբաման այդ հարցը վարտաստելու է նախագահ Սի Զինպինի հետ սեպտեմբերին Սպիտակ տանը կանալիք հանդիպմանը։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի Զայն Վաշինգտոնից։